Վարչապետը Դուշանբեում մասնակցել է ԱՊՀ երկրների ղեկավարների խորհրդի նիստին, տեղի է ունեցել նաև Փաշինյան-Ռահմոն հանդիպում։ TRIPP-ը բացում է արտահանման և ներմուծման նոր հնարավորություններ նաև ԱՊՀ երկրների համար։ Փաշինյան։ ԱՊՀ-ն ավելի քան 30 տարում իրեն դրսևորել է որպես հեղինակավոր ինտեգրացիոն միավորում։ Պուտին։ Ազատ է արձակվել Բաքվում ձերբակալված Սպուտնիկ Ադրբեջանի գործադիր տնօրենը։ Միջնորդներից և Միացյալ Նահանգների վարչակազմից հավաստիացումներ ենք ստացել, որ պատերազմն ամբողջությամբ ավարտվել է։ Համասի ղեկավար։ Իսրայելը հաստատել է Գազայից պատանդներին վերադարձնելու ծրագիրը։ Համասը 72 ժամում կազատի նրանց։ Խաղաղության Նոբելյան մրցանակը ստացել է Վենեսուելայի ընդդիմության առաջնորդ Մարիա Կորինա Մաչադոն։ Նոբելյան մրցանակի հանձնաժողովի համար քաղաքականությունն ավելի կարևոր է, քան խաղաղությունը։ Սպիտակ տուն։